Բարև ձեզ, հարգելի ժողովուրդներ։ Պայքարը շարունակվում է հացատուլիս եւս։ Պղաները դադարեցրել են հացատուլը եւ դրանից ավելի ծնավ եմ զգում, որովհետեւ եթե իրենք վատանային, ես ինքս վատեցնեմ, որովհետեւ իրենք միացել են ինձ, զորացում են ինձ։ Մեր բոլորիս ավելի միասնական կոչ լիներ հարությանը։ Ես հրավիրել եմ, որ խոսեմ մի խնդրի մասին, որ երկու օր է արդեն տեղի ունենում, և այս երկու օրի ընթացքում հավաքել եմ այդ խնդրի մասին լուրեր։ Ուրեմն, ոստիկանները արդեն երկու օր է մարդկանց ահաբեկում են, գնում են հասցեները, գնում են տուն, խանաթաններին ահաբեկում են, իրենց հրավիրում են տուն, ահաբեկում են, ով հին պատմություն է ունեցել, այդ հին պատմությունը ջրի երես են անում, և ոչ միայն ոստիկանները, այդ նաև թաղային հեղինակությունները։ Եվ ես կարող եմ ասել, որ մոտավորապես 40 դեպքի մասին կարող եմ ասել, որ հիմա այստեղ չեն, որ իրանք այստեղ էին։ Այդտեղում նաև համակարգող խորհրդի անդամներից, այսինքն լուրջ մարդկանց լուրջ ահաբեկել են, ու ես չեմ մեղադրում որից է մեկին, բայց այնուամենայնիվ ոստիկանները պետք է հասկանան, որ այս մեթոդով չեն կարողանալու մեզ հետ պահել։ Մեր տունել են գալիս տարիներ առաջ, 7-8 տարի առաջ մեր տունել են գալիս, հետո հասկացան, որ մաքի անարդյունք է, և չեք ունենալ, դրա համար պետք է մեր քաղաքացիները հասկանան, որ եթե խնդիր ունեն, նախ պետք է Չերևան լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, եթե ուզում են մասնակցեն, բայց կողքի կանեն, կամ հարթակ չբարձան, դա շատ կարևոր է, որ խնդիր ունեցող մարդիկ գործ ունեն միլիցիայի հետ, ոչ թե ոստիկանության։ Սա մեկ, երկրորդը նորից ձեր միջոցով ուզում եմ հրավիրել համեկի ուշադրությունը, մեկը դա հանրային հեռուստաընկերություն է ըստ էության, բայց մինչ օրս որից է լուրջ ձևով չի լուսաբանել ըստ վերջին օրերի զարգացումները, ու ստապության կողջ եմ անում, եկեք լուսաբանեք, հակառակ դեպքում քաղաքացիների կողմից կստանաք այլ արձագանք։ Եվ երրորդը, նորից ձեր միջոցով ուզում եմ քաղաքացիներին տեղեկացնել, որ այսօր երեկոյան ժամը 19:00-ին շատ կարևոր հարավակում ենք այստեղ, և ես իմ ելույթի մասով կարող եմ ասել, որ պատասխանելու եմ Սերժ Սարգսյանին, ու կոնկրետ խնդիր ենք ունենում մեր առաջ։ Դրա համար եկեք այստեղ, եթե ուզում ենք շարունակենք, եթե ուզում ենք կիսաչ թողենք մեր բոլորի սկսած պայքարը, եթե ուզում ենք, որ լուրջ արդյունք ունենանք ու չունենանք նոր խնդիրներ, նոր սոցիալական, նոր ծանր կարգավիճակ, անհրաժեշտություն կա, որ մենք միասին լինենք, անկախ եղանակից, մի քիչ մեզ զրկենք, մի քիչ մեզ տանջենք, բայց լինենք արժանապատիվ ու կարողանանք մեր երկրում ապրել ու մեր երեխաներին լավ ապագան ունենալ։ Այսքանը պատասխանում ձեր հարցերին, թե հարցերին։ Դավիթ ջան, իսկ ճնշումների մասին ինֆորմացիան, այսինքն որտեղից է ձեր գալիս են մարտի, հենց ում որ ճնշում են գալիս են այստեղ ինձ տեղեկացնում, որ սենց բանը դա մարտիկ են, որ չեմ կասկածում իրանց խոսքի վրա, ովքեր որ շատ խիզախ են եղել, ովքեր որ երկու անգամ անել են ոստիկանական հարցակման, այսպես ասած, դիմաց, շատ խիզախոր են, ու այսօր այդ մարդիկ պարտադիր չի, որ իրենք խնդիր ունենան, իրենց հարազատները կարող են խնդիր ունենալ, և ոստիկանները գտնում են դա, փորձում են այդ ճզմելով մարդկանց հետ պարել։ Դրա համար ոստիկանությունը պետք է հասկանա, որ թող բարգասացնեն մեզնից 30-40 հոգի, չէ, այս լուրջ աշխատանք է տանում։ Այն 4 հոգանունները եկան ինձ մոտից գրեցին, որտեղ գաղտնի բան չկար, քանի որ
իրենք արդեն լրագրողներին հայտնել են իրենց անազգանը, բայց իմ մոտից ուզեցին ու դրանից անցել է կես ժամ հետո արդեն զանգեր եղել է դու ունենք անջել։ Ես ցույց եմ տալիս շատ զուգադիպություն չէ, իրար հաջորդականությունը։ Վերցրեցին անազգանում միանգամից նույն հացադուլավորներին նկատմամբ պատահել։ Չեմ կարող ասել, դա էլ պատճառը թե ոչ։ Ես քնած եմ եղել, որ Ոչ միայն շատ այլև պատրաստական, այլև շատ գիտակից մասը պետք է լինի, որ մենք կարողանանք քայլել իրականում։ Եթե գալիս են այստեղ ծուսախ հանդիսատեսի կարգավիճակով, նույնա ոնց որ միլիոնավոր մարդիկ նայում են օնլայն, որից է տարբերություն չկա։ Այստեղ ոչ թե մենք գլխականակ ենք ուզում, մենք ուզում ենք մարդ, որ մարդիկ կամ քաղաքացի լինեն, կամ ու պահանջեն նաև, ովքեր որ հարթակից ելույթ են ունում, լինեն հետևողական, դա շատ կարևոր է։ Երբ որ գալիս են զուտ լսեն, թե վերևից ինչ պետք է ասեն, այդ նշանակում է մենք նորից շրջապտույթի մեջ ենք, նորից մտնում ենք նույն սխալների մեջ, որտեղ եթե չկա ժողովրդի այդ պոզիտիվ ճնշումը, լուրջ փոփոխություններ է պետք ճարտարապետ։ Դա միամտություն ասել, թե այս անգամ ոչ թե դիտողնի, որ հասնենք բաղրը մենք Բողոտա, կամ որևէ Բողոտա փայտը։ Ասեմ, որ շատ անգամներ միամտություն ենք կարծել, կարծում ենք, որ դա միամտություն է, բայց ժողովուրդը, քանի որ շատ են եղել, ոստիկանական պատը չէր տվել։ Առանց բռնությունների ես այսօր ևս ոչ եմ անելու, որ որից է բռնության չեն գնալու, որովհետև դա չի բերելու մեր հաջորդական հերթական հաղթական քայլերին, դա բերելու է լուրջ պրոբլեմների։ Մենք եթե անգամ բռնություն իրավ ոստիկանների կողմից, մենք լինելու ենք սթափ, այստեղ ոչ Լուվա Գասպարյանի ասացի համաձայն, մենք սթափ ուղեղով ենք լինելու, իսկ այդ սթափ ուղեղը նշանակում է, որ նաև պետք է ճեղքենք ոստիկանական պատը առանց բռնությունների։ Հավիտա, հանրահավաքը արտոնվեց քաղաքապետանի հետ։ Ոչ, մենք չենք դիմել դրա համար։ Ուղղակի պարզ էր, որ մերժել են, սահմանված է 7 օր առաջ, ինքն էին ընդունելու։ Իրենք խնդիր ունեն, ես ուշ եկակ, ես ուզում եմ կրկնել, հա։ Ոստիկանները զանգում են այստեղ գտնողներին, հրավիրում են իրենց տուն, իրենց ծնողների ներկայությամբ են հետ կանչում։ Այդ հացադուլավորներն են։ Այո, երեք ձեզ ասել են հացադուլավորները, եւ նաեւ այդ ինձնից են, այդ ինձնից են համարները ուզել, համար եմ ասում, անունազգանները ուզել, այդ իրացից հայրանները ուզել են, ու կես ժամ հետո զանգ է եկել տարածքի օպերլիազորնա կամ ես ինչնա հրավիրում է, որ ինչ որ մեկի հետ խնդիր է եղել ժամանակին, տարիներ առաջ այդ քարմաստում են, այդ գործ ուզում են մարդկանց ճնշել։ Ես ուզում եմ ասել, որ նաև որպեսի այդպես ճնշի, որ զուտ ցից նպատակ ունեմ ոստիկանների վրա ցեղ շպրտելու, ասեմ, որ ոստիկանական համակարգում գիտակից ոստիկաններ ունենք, որոնք որ հասկանում են խնդիրը, որոնք որ բարեկիրթ են ու այն միլիցիայից ոստիկան այդ անցումը արել են, դրա համար խնդիրը չի վերաբերում ամբողջ ոստիկանությանը, խնդիրը վերաբերում է դեռևս սովետական միլիցիա մնացածների, ովքեր, այսինքն այդ հոգեբանությունն է, այդ կագեբեշնիկի միլիցիայի հոգեբանությունն է, մարդկանց վախացնելով, վախ տարածելով փորձել կանխել պրոցես, բայց ես կարծում եմ իրանք ինչ-որ չափով մեզ կօգնեն այդ վախ տարածելով, մենք ավելի կամուսնենք։ Ելույթներ ասեցիր նախորդ դեպքում, երբ Բաղրամյան Բողոտա գնացին, հենց երկու տարբերակ էր տրված, այսինքն նորից էլի գետը ձեր ասած մարդը շատ լինի, ընտրություն է կունելու գնալ Բաղրամյան Բողոտա, թե հենց ձեր միջոցով։ Ոչ ման չի բացառում, ու պարտադիր չի, որ մենք Բաղրամյան Բողոտա փակել, պարտադիր չի Բողոտա փակել, մենք ընթացքում մենք մեր ասելիք ասենք։ Հիմա ուղղակի ասում եմ, որ իսկ դուք ունեք ձեր պլանները, բայց մինչ այս պահը որպես այդպես ինչ չեք բացում դեռ։ Կան տարբերակներ, բայց այդ մասին կասենք հարավակի ժամանակ։ Դավիթ, իսկ նույն տրամադրված… Կարևորը մի վերջացնեմ, կարևորը, որ լինի այնպիսի զանգված, որը պատրաստ է նաև գործողությունների, բայց ոչ բռնություն գործադրելու։
Այմ հարցայինց դրա շահունակությունը, քաղաքացիների մոտ նույն ոգևորվածությունը կամ տրամադրվածությունը տեսնում եք, պայքարելու նույն ձև։ Այնիշ տեսել եմ ես հեռվից, այնիշ հիմա եմ տեսնում, ասեմ, տարբերություն կա, բայց այդ տարբերության մեջ պարտադիր չի, որ միայն բացասական լինի, նաև բացասական կա, բայց դրական նաև, որ գնալով ֆիլտրացիա է տեղի ունենում, գնալով զտվում են, մնում են ավելի այն մարդիկ, ովքեր որ իրականում դուրս են եկել պայքարի, ոչ թե երկու պարի։ Ես չեմ ուզում արժե զրկել այն մարդկանց, ովքեր որ երկու պարով էին փորձում իրենց բողոքն իրականացնել, հա, իրենց միասնությունը ցույց տալ, բայց այնուամենայնիվ այդ ամենից կարևոր այն պատրաստակամությունն է, այդ ամենից կարևոր այն մարդկանց կեցվածն է, որոնք որ երկու անգամ անունեցին ոստիկան, մի անգամ ոստիկանական ջրցանի առաջ և երկրորդ անգամ պոլիսի վեցին կանգնեցին էլի ծրելու ոստիկանական ուժով ծրելու, չնես որ լավ է, որ երկեն պարեն ուրախանան, բայց ավելի կարևոր է պայքարը։ Դավիթ, հարթակը ազատ է, այսինքն նոր մարդիկ տեսնելու են, բայց այդտեղ տեսնենք հենց այն պայքարողներին, ովքեր են 14-ը։ Դա արհեստական պետքա չլինի։ Այսինքն դուք չեք համակարգելու ազատը ցանկացած այդպես, նաև այդպես չի լինելու, որ թույլ տանք, որ քաղաքացի ներկայանալով փոքր լիազորները կամ ոստիկանության աշխատակիցները կամ մեզ լրիվ այլ ուղղություն տանեն կամ թեմ որոշակի համակարգում կա, բայց այնպես չի, որ մենք օկուպացրել ենք հարթակը։ Պատասխանատվություն ենք վերցրել, եթե մի գա մի ուրիշ բան արդեն, ժողովրդի մոտ սկսելու է, կարող սադրանք լինի, հա, կարող ելույթ լինի, որը որ ինքս իր բնույթով սադրանք լինի, մարդիկ ներքևից բան շպրտեն և այլ բան։ Այսինքն դրա համար մենք պիտի անենք ամեն ինչ, ոչ թե որ մենք այդ ժողովրդավարությունը, եթե կային այդ մարդիկ, որ ուզում էին ելույթ ունենային, քանի օր այստեղ նստած ենք եղել, օգային ասեն, որ այսպես կարևոր ելույթ ունեն, մինչև ման նման բան չի եղել, իսկ վերջի պահին մի քիչ տեղում ըստ իրավիճակային որոշում կայացնենք, բայց հարթակը չի ուղղացվել։ Երբ պատրաստվել ենք, այդ ենք նկատի ունեք ձեր համակարգողումն է նույն այստեղ, ինչ այս բանը։ Այո, ես չեմ ասի, որ նույն կազմը մնացել է, ինչև էլ ասի, որ ճշումների բաների արդյունքում որոշակի փոփոխություններ եղել, բայց այնուամենայնիվ հիմնականում նույն մարդիկ են։ Ու իմ համար այդ համակարգող խորհուրդը չի կարևոր, այդ խորհուրդը աշխատանք տանող խումբ է, այնտեղ ավելի խելացի մարդիկ կան, որոնք որ լինել են ժողովրդի մեջ, բայց որոնք որ այս օրերին գալիս են և իրենց ճիշտ խորհուրդներ տալիս են, ու մենք դրան ենք սպասում, որովհետև մենք ինքներս օրիգինալ մոտեցումներ չունենք, որ այդ մոտեցումներով լուրջ հաղթական տենց, որ մենք վաղուց ունեցել ենք, տենց մոտեցումներ չունենք, հնուզ բերել ենք ու ուզում ենք, մարդկանց միջից է գալիս տարբեր առաջարկներ քայլել, մենք փորձում ենք այսպես ասա համախմբել ներկայացնել։ Եթե վերջին հարցը ոստիկանները մոտեցել են, այսօր հավաքի առաջնություն բան ասել են։ Ոստիկանները այսօր պարոն ոստիկանն է մոտեցել ոստիկանների հետ, ու թորդորել է, որ հացադուլը դադարեցնեն, շարունակի պայքարը, բայց ես ոչ միայն պարոն Ոստիկանների եմ հայտնել, ոչ միայն պարոն Ոստիկանների, այլ բոլոր են սրտացավ մարդկանց, ովքեր եկել են, զուտ մարդկային օրեն մարդկանց ասել եմ շնորհակալություն, բայց ես իմ անձնական որոշումներ եմ և անձնական որոշումներ Հայաստան։ Դավիթ, նաև կոչ հնչեց քաղաքական ուժերից, ինչ սպասել համակարգող խմբին։ Ուժերից թե ուժերին։ Ուժերին, ինչ սպասել նրանց հետ, ինչ ճանապարհ է տեսնում, համատեղ ինչ օրակարգ կարող է լինել քաղաքական ուժերից։ Կոչը, որ հնչել եմ, ելույթի ժամանակ է հնչել քաղաքական ուժերին և ոչ միայն, սփյուռքին, եկեղեցուն և այլ կառույցներին, որ լինեն ժողովրդի մեջ, եթե ունեն առաջարկներ, թող գան ներկայացնեն այդ առաջարկները, բայց այնուամենայնիվ հարթակը պետք է չկուսակցականացվի, հարթակը պետք է լինի դուք քաղաքացիական։ Իմ մասով էլ ասեմ, ես այստեղ քաղաքացի եմ ու որպես կուսակցության խոսնակ, այս օրերի ընթացքում որեցի հարցի չեմ պատասխանել ու կարելի ասել,
սառեցում է, հա, իմ ռուսակցական լինելը, որտեղ ըստ էության որևից է ռուսակցական աշխատանք, որից է մի անգամ մի ռուսակցական հարցի չեմ պատասխանել, որից է բան չեմ ասել ռուսակցական։ Այնպես որ եթե գալիս են քաղաքական ուժերը, դոգան լինեն ժողովրդի մեջ, պարտադիր չի, որ լինեն հարթակում, դոգան լինեն ժողովրդի մեջ, դոգան կանեն նշանել, որ ընդունենք, չընդունենք, այնուամենայնիվ ամեն մեկը ինչ-որ չափով զանգված ունի դոգականի իր զանգվածի կողքին ու ցույց տա, որ ժողովրդի կողքին։ Նաև ինչ օրակարգ եք պատկերացնում։ Նաև թող միասին հայտարարություն տարածեն։ Միասին հայտարարություն տարածեն ու ասեն, որ իրենք էլ կիսում են մեր տեսակետը, որ Սերժ Սարգսյանի կողմից չեցրած հայտարարությունը չի բխում ժողովրդի շահից և ժողովրդի պահանջին ու պատասխան չէ։ Դա կիսակայլերի խոստում է, այդտեղ չկա լուրջ հիմնավորում, թե ինչպես պետք է խնդիրը լուծվի։ Ես այսօր անդրադառնալու եմ Սերժ Սարգսյանի ելույթին, և այդ մասին ավելի կոնկրետ կասեմ հավաքի ժամանակ։